Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը և Մարի Մինասյանը, բարի երեկո, հորվայրադարձությունները նախամարոտ։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի նախաձեռնությամբ Մյունխենում տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև հանդիպում։ Ինչ են քննարկել և ինչ պայմանավորվածություններ է ձեռք բերվել կողմերի միջև։ Մինչև եռակողմ հանդիպումը Գերմանիայի նախագահը առանձին հանդիպումներ է ունեցել Փաշինյանի և Ալիևի հետ։ Փաշինյան-Շոլց հանդիպմանը քննարկվել են Հայաստան-Գերմանիա երկկողմ մորակարգին վերաբերող հարցեր։ Հայաստանի վարչապետը հանդիպում է ունեցել նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ։ Էնտոնի Բլինկենն իր խոսքում նշել է, որ Հայաստանը շատ արժեքավոր գործընկեր է Միացյալ Նահանգների համար։ Փաշինյանը Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում հանդիպումներ է ունեցել նաև միջազգային այլ գործընկերների հետ, իսկ երեք վարչապետը մասնակցել է Մյունխենի անվտանգության համաժողովի բացման արարողությանը։ Հայաստանը, Ֆրանսիան և Հնդկաստանը կարող են եվրասիական ռազմավարական դաշինք ստեղծել։ Հեղինակավոր The Geopolitics պարբերականի հոդվածագիրը նոր եռակողմ գործընկերությունը բնութագրել է որպես ռազմավարական շրջադարձ։ Հակակոռուպցիոն կոմիտեում հարուցված քրեական վարույթի շրջանակներում դատաբժշկական գիտագործնական կենտրոնի տնօրեն Մհեր Բիշարյանին մեղադրանք է ներկայացվել։ Նա ձերբակալվել է, անցնող շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Ազատ ոճի ինբիշներ Արսեն Հարությունյանը և Արման Անդրեասյանը դուրս են եկել Եվրոպայի առաջնության եզրափակիչ։ Ծանրորդ Ռաֆիկ Հարությունյանն էլ բրոնզե մեդալ է նվաճել աշխարհամասի առաջնությունում։ Հայ մարզիկների հաղթական ելույթները։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի նախաձեռնությամբ Մյունխենում տեղի է ունեցել Փաշինյան-Ալիև հանդիպումը, որին հայկական կողմից մասնակցել են արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը և Գերմանիայում Հայաստանի դեսպան Վիկտոր Ենգիբարյանը, իսկ ադրբեջանական կողմից Ջեյհուն Բայրամովը և Ալիևի օգնական Հիկմետ Հաջիևը։ Հանդիպումը նախ ընթացել է եռակողմ ձևաչափով, սակայն որոշ ժամանակ անց Շոլցը լքել է նրանց։ Բանակցությունները շարունակվել են երկկողմ ձևաչափով։ Այլ աղբյուրների հաղորդմամբ էլ Գերմանիայի նախագահը մինչև հանդիպան ավարտը եղել է դահլիճում։ Հանդիպմանը քննարկվել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը և տարածաշրջանում խաղաղության ու կայունության ապահովման ուղղված քայլերը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակելու աշխատանքները խաղաղության պայմանագրի վերաբերյալ։ Շոլցը Փաշինյանի և Ալիևի հետ հանդիպմանը խոսել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուտապույտ կնքման մասին։ Եռակողմ զրույցի ընթացքում էլ կանցելը կողմը արտահայտվել երկու երկրների միջև խաղաղ բանակցությունների շուտապույտ ավարտին։ Գերմանիան և Եվրոպան պատրաստ կլինեն աջակցել դրան իրենց ուժերով, ասված է հաղորդակցության մեջ։ Նշվում է, որ կանցլերը բարձր է գնահատել տարաձայնությունները և բաց հարցերը բացառապես խաղաղ ճանապարհով և առանց բռնության կիրառման լուծելու երկու կողմերի այսօրվա խոստումը։ ԱՊԱ-ի տեղեկություններով էլ Փաշինյանի և Ալիևի հանդիպման արդյունքում որոշում է կայացվել առաջիկայում երկու երկրների արտաքին գործերի նախարարների հանդիպում անցկացնելու մասին։ Հանձնարարվել է շարունակել սահմանների զատման հանձնաժողովների բանակցությունները։ Մինչև եռակողմ հանդիպումը Գերմանիայի նախագահը առանձին հանդիպումներ է ունեցել Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ։ Փաշինյան-Շոլց հանդիպանը քննարկվել են Հայաստան-Գերմանիա երկկողմ օրակարգին վերաբերող հարցեր, նաև անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Վարչապետը հանդիպում է ունեցել նաև Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Նա իր խոսքում նշել է, որ Հայաստանը շատ արժեքավոր գործընկել է Միացյալ Նահանգների համար, հավելելով, թե Միացյալ Նահանգները գնահատում է Հայաստանի արժանապատիվ և տևական խաղաղության հասնելու հանձնառությունը։ Փաշինյանն էլ ասել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև լարվածության առումով նոր մտահոգություններ կան, հիշեցնելով վերջին էսկալացիայի մասին և նշելով, որ կուզենա այդ հարցը քննարկել Բլինքենի հետ։ Փաշինյանը Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում հանդիպումներ է ունեցել նաև միջազգային այլ գործընկերների հետ, իսկ երեք վարչապետը մասնակցել է Մյունխենի անվտանգության համաժողովի բացման արարողությանը։ Արարատ Միրզոյանն էլ մեր տարածաշրջանի անվտանգության իրավիճակի վերաբերյալ մտքեր է փոխանակել ԱՄՆ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուի Բոնոյի և ԵԱԿ գործող նախագահի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով գտնվում է Գերմանիայի Մյունխեն քաղաքում։
Pashinyan-ը մասնակցել է Մյունխենի անվտանգության համաժողովի բացման արարողությանը. Մյունխենի անվտանգության համաժողովին մասնակցում են մի քանի տասնյակ երկրների նախագահներ, կառավարությունների ղեկավարներ եւ արտաքին գործերի նախարարներ։ Նաեւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յան Ստոլտենբերգը, ԵԱՀԿ-ի գլխավոր քարտուղար Հելգա Շմիդտը։ Համաժողովին մասնակցում է նաեւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հայաստանի ղեկավարը համաժողովի շրջանակում հանդիպել է Կոսովոյի վարչապետ Ալբին Կուրտիի հետ։ Կողմերը մտքեր են փոխանակել Հարավային Կովկասում եւ Բալկաններում առկա իրավիճակի եւ տեղի ունեցող գործընթացների, նաեւ անվտանգության եւ կայունության ապահովման վերաբերյալ։ Կոսովոյի վարչապետն իր զորակցությունն է հայտնել հայ ժողովրդին վերջին տարիների իրադարձությունների համատեքստում, նշելով, որ պատմականորեն երկու ժողովուրդներն անցնում են դժվարին ժամանակաշրջան։ Մյունխենում տեղի ունեցել նաև Հայաստանի և Իրաքի վարչապետների հանդիպումը։ Փաշինյանը Մոհամեդ Շիա Սուդանիի հետ նույնպես քննարկել է մեր տարածաշրջանին վերաբերող հարցեր։ Զրուցակիցները կարևորել են Հայաստան-Իրաք բազմավոլորտ գործակցությունը և ձեռքբերված պայմանավորվածությունների հետևողական իրականացումը։ Այդ առումով ընդգծվել է Իրաքի նախագահի նախորդ տարի Հայաստան կատարած այցի և առաջիկայում Հայաստանի նախագահի Իրաք նախատեսվող այցի կարևորությունը։ Վարչապետը մտքեր է փոխանակել նաև միգրացիայի միջազգային կազմակերպության տնօրեն Էմի Պոպի հետ։ Քննարկվել են Հայաստանի կառավարության և միգրացիայի միջազգային կազմակերպության միջև գործակցությանը վերաբերող հարցեր։ Վարչապետն անդրադարձել է միգրացիայի ոլորտում մեր երկրում իրականացվող բարեփոխումներին, այդ թվում թվայնացման ուղղությամբ քայլերին։ Փաշինյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հումանիտար խնդիրների լուծման ուղղված Հայաստանի կառավարության քայլերը, միաժամանակ կարևորել միջազգային հանրության շարունակական աջակցությունը։ Պոպն էլ բարձր է գնահատել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հումանիտար խնդիրների լուծման ուղղությամբ Հայաստանի գործադրած ջանքերը։ Վարչապետը հանդիպել է նաև ԵԱՀԿ գործող նախագահ, Մալթայի Հանրապետության արտաքին գործերի, Եվրոպայի հարցերի և առևտրի նախագահ Իեմ Բորջի հետ։ Փաշինյանը և Բորջը մտքեր են փոխանակել Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների շուրջ։ Վարչապետն անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում հայկական կողմի սկզբունքներին։ Միաժամանակ կարևորվել է ԵԱՀԿ մանդատին համապատասխան կազմակերպության գործիքակազմի արդյունավետ կիրառումը, նպաստելու տարածաշրջանային կայունության և անվտանգության ապահովմանը։ Մյունխենում մեր երկրի ղեկավարը շփումներ է ունեցել նաև վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի նախագահ Օդիլ Ռենո Բասոյի, Amazon Web Service ընկերության փոխնախագահներ Մայքլ Փանքե և Մաքս Պետերսոնի հետ։ Վարչապետը Ռենո Բասոյի հետ հանդիպմանը կարևորել է ՎԶԵՊ տարեկան ժողովն այս տարվա մայիսին Երևանում անցկացնելու որոշումը և վստահություն հայտնել, որ այն կանցնի բարձր մակարդակով։ Փաշինյանն ընդգծել է Հայաստանի կառավարության և ՎԶԵՊ-ի միջև ձևավորված սերտ և արդյունավետ գործակցությունը, ինչի արդյունքում մեր երկրում տարբեր ոլորտներում իրականացվում են բազմաթիվ ծրագրեր։ Վարչապետի խոսքով, այդ փոխգործակցությունը նպաստել է նաև Հայաստանի տնտեսության կայունությանն ու զարգացմանը։ Amazon Web Service ընկերության ներկայացուցիչներն էլ Փաշինյանի հետ զրույցում ընդգծել են Հայաստանի այդ գործակցությունը զարգացնելու և էլ ավելի ամրապնդելու պատրաստակամությունը ու հավելել, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ քննարկումների և երկխոսության փուլում են։ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում հանդիպումներ է ունենում նաև Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Մեր արտաքին գերատեսչության ղեկավարը մտքեր է փոխանակել ԱՄՆ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուի Բոնոյի և ԵԱՀԿ գործող նախագահ, Մալթայի Հանրապետության արտաքին գործերի, Եվրոպայի հարցերի և առևտրի նախագահ Իեմ Բորջի հետ։ Այս հանդիպումների քննարկման գլխավոր թեման կրկին եղել է Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակին վերաբերող հարցերը։ Տարածաշրջանային հարցերի համատեքստում Միրզոյան ու Բորջը անդրադարձել են նաև ԵԱՀԿ գործունեության առնչվող հարցերի, կարևորելով արկա գործիքակազմի արդյունավետ կիրառումը, կազմակերպության մանդատին համապատասխան նպաստելու տարածաշրջանի կայունության և անվտանգության ապահովմանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը Բորջի հետ մտքեր է փոխանակել նաև Հայաստան-Եվրամիության գործընկերության խորացման և այդ ուղղությամբ իրականացվող քայլերի վերաբերյալ։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։
Pașinianii հետ Germania կատարած աշխատանքային այցի ընթացքում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն էլ հանդիպում է ունեցել Բուլղարիայի պաշտպանության նախարարի հետ. Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության բնագավառում հայ-բուլղարական գործակցությանը տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Կայացել է նաև Պապիկյանի հանդիպումը Լիտվայի ազգային պաշտպանության նախարարի հետ, որի ընթացքում քննարկվել է երկու երկրների գործակցության ընթացքը, զարգացման հեռանկարները։ Պայմանավորվածություններ են ձեռք բերվել գործակցության ընդլայնման վերաբերյալ, այդ թվում Եվրոպական Միության և ՆԱՏՕ-ի շրջանակներում։ Հայաստանը, Ֆրանսիան և Հնդկաստանը կարող են եվրասիական ռազմավարական դաշինք ստեղծել։ Հեղինակավոր The Geopolitics պարբերականի հոդվածագիրը նոր եռակողմ գործակցությունը բնութագրել է որպես ռազմավարական շրջադարձ, որը դրական ազդեցություն կունենա նաև այդ երկրների տնտեսությունների վրա։ Հեղինակավոր The Geopolitics պարբերականը գրել է Եվրասիական ռազմավարական դաշինք ստեղծելու համար Հայաստանի, Ֆրանսիայի և Հնդկաստանի ներուժի մասին։ Պարբերականը նշել է, որ գործընկերությունը կարող է զարգանալ անվտանգային և պաշտպանական ոլորտում գործակցության հարցերի վերաբերյալ։ Ֆրանսիայի, Հնդկաստանի և Հայաստանի միջև դաշինք կստեղծվի, որի նպատակը կլինի համաշխարհային մակարդակի մարտահրավերների հաղթահարումը։ Դաշինքի շնորհիվ կամրապնդվի այս երկրների ռազմավարական գործակցությունը։ Ֆրանսիան և Հնդկաստանը իրեն զարգացած պաշտպանական ներուժով կաջակցեն Հայաստանին։ Հոդվացի հեղինակ Ռիդեյ Սարման նշել է, որ Ֆրանսիայի և Հնդկաստանի միջև արդեն կա գործակցության եռակող կառուցվածք։ Ֆրանսիա, Հնդկաստան, Արաբական Միացյալ Էմիրություններ մոդելը, որը կարող է կիրառել նաև Հայաստանի պարագայում, ստեղծելով նոր ռազմավարական եռակող մառանցք։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես էր եկել պաշտպանություն Ֆրանսիայի և Հնդկաստանի հետ սպառազինությունների մատակարարման համաձայնագրի, ընդգծելով ազգային անվտանգության և երկրի պաշտպանության ապահովման իրավիճակային անհրաժեշտությունը։ Ադրբեջանը դեմ է սրան, ռազմական աջակցությունները դիտարկելով որպես պարազինությունների մրցավազքի սրում հարավային Կովկասի տարածաշրջանում։ Գրել է հոդվացի հեղինակը, հիշեցնելով, որ Ֆրանսիայի նախագահ Մակրոնի, որպես Հնդկաստանի Հանրապետության 75-ամյակի տոնակատարության գլխավոր հյուրի, ներկայացրել է պաշտպանական արդյունաբերության ճանապարհային քարտեզ։ Հոդվածագիրը նոր եռակող գործընկերությունը բնութագրել է որպես ռազմավարական շրջադարձ, որը դրական ազդեցություն կունենա նաև երկրների տնտեսությունների վրա։ Ֆրանսիայի ներդրումային փորձը Հնդկաստանի տեխնոլոգիական և շուկայական հնարավորությունները և Հայաստանի ռազմավարական դիրքը ստեղծել են ընդհանուր տնտեսական աճի դինամիկ շրջանակ, որը ներառում է թվային տեխնոլոգիաների, ենթակառուցվածքների և կայուն էներգիայի հնարավորությունները։ Հոդվածագիրը հիշատակել է, որ 2022 թվականի սեպտեմբերի 29-ին Հնդկաստանը և Հայաստանը պայմանագրեր էին կնքել հայկական կողմին մոտ $244 միլիոն զենք մատակարարելու մասին, որը ըստ լրատվամիջոցների պատվերը ներառում էր հնդկական արտադրության պինակա MLRS-ի երբևէ առաջին արտահանման առաքումը։ 2022 թվականի նոյեմբերին հայտնի էր դարձել, որ Հայաստանը Հնդկաստանից պատվիրել է նաև MARG 155 ինքնագնաց հաուբիստներ։ Օգոստոսին Հնդկաստանը Հայաստանը մատակարարել 155 մմ տրամաչափի առաջին 6 հրետանային ATACMS համակարգերը։ 2023 թվականի հունվարին հաղորդվել էր հայկական կողմից հնդկական արտադրության հոբ համակարգերի հնարավոր գնման մասին։ Ըստ հնդկական լրատվամիջոցների, կողմերը քննարկել էին Հայաստանի կողմից MRSAM և ԱԿԱՇ համալիրների ձեռքբերման հարցը։ Դեկտեմբերին հայտնի էր դարձել, որ Հայաստանը Հնդկաստանից, բացի ԱԿԱՇ միջին հեռահարության հակաօդային պաշտպանության համակարգից, կգնի Բարատ Դինամիկս ընկերության արտադրած 15AAD համակարգ։ Նախորդ տարվա հոկտեմբերին էլ Հայաստանն ու Ֆրանսիան էին ստորագրել ռազմական գործակցության փաստաթղթեր և պայմանավորվել Grand Bastard Zenith արթերային համակարգերի մատակարարման մասին։ 2023 թվականի դեկտեմբերին Ֆրանսիայի Սենատի հանձնաժողովը երկրի իշխանություններին առաջարկել էր քննարկել Հայաստանին կայսար ինքնագնաց հրետանային համակարգերի մատակարարման հարցը։ Նարեկ Արուշանյան, Free News, Ազատ Լուրեր։ Թուրքման այս հատվածում շաբաթվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները քննարկել ենք միջազգայնագետ Դավիթ Կարապետյանի հետ։
Բարի երեկո, պարոն Կարապետյան, շնորհակալություն մեր հավերն ընդունելու համար։ Պարոն Կարապետյան, միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները, և շաբաթը բավականին հագեցած իրադարձություններով լի էր, նաև ցավոք ունեցանք 4 զոհ, 1 վիրավոր հայ-ադրբեջանական սահմանին, մասնավորաբար Սյունիքի հատվածում ներքին հանդում։ Եվ առաջին հարցը հենց դրան է ուղված. Ինչով է պայմանավորված Ալիևի անմիջապես նախագահ ընտրվելուց հետո նման գործողությունները, ինչ նպատակ է հետապնդում բռնապետ Ալիևը։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ հարցադրման համար։ Տեսեք, պարոն Աբրամյան, ընտրությունները կայացավ, ամրագրեց հաղթանակը, ֆիքսեց նաեւ դրանով իսկ հաղթանակած կողմ լինելը, ինչ որտեղ, հա, իրավաբանորեն, այսպես ասած, ամրագրեց եւ անցավ առաջ հաջորդիվ, նրա գերնպատակը ի՞նչն է, բոլորիս հայտնի է։ Առավելապաշտական, ծավալապաշտական նկարտումները, որը շարունակելու է, եւ մասնավորապես թիրախ, որպես այդպիսին, առաջինը դիտարկում է Զանգեզուրը եւ այն 7+8, հա, Տավուշյան անկլավներ եւ Արարատի Արցվաշեն, ուրեմն այդ հատվածը, հա։ Ինչի եմ ես ասում, որովհետեւ նախադրյալներ պետք է ստեղծի եւ հող նախապատրաստի նման ռազմական ագրեսիաների համար, իսկ դա լավագույն առիթն է եւ նա օգտվեց այդ առիթից։ Եվ հատկանշականը ինչն է, որը շատ քիչ խոսվեց մեր մեդիայում, դա այն էր, որ ներքին հանդում չֆիքսվեց, ավելի շատ քիչ ֆիքսվեց առաջնահերթ կարևորագույն այն հանգամանքը, որ նման գործողությունը տեղի ունեցավ ՀՀ սուվերեն տարածքում, այսինքն օտարերկրյա զինված ուժերի ագրեսիան տեղի ունեցել ՀՀ սուվերեն տարածքում։ Ինչ է դա ներքին հանդի հատվածում, որտեղ որ պայմանական նոր բնագծերով սահմանը գոյություն ունի, դրանից զատ նրանք 2 կիլոմետր եւ ավելին մուտք են գործել, նոր բնակեցեր են հաստատել, նոր ամրաշինարական եւ ինժեներական աշխատանքներ են կատարել, հետեւաբար նույնիսկ ֆիքսված կադրերում, երբ որ տոպոգրաֆիկ քարտեզներով նաեւ դիտարկում ենք, տեսնում ենք, որ կրակոցները եղել են ՀՀ սուվերեն տարածքից, այսինքն կարևորագույն հանգամանք, որ ՀՀ տարածք ներխուժած զինված ուժերը կրակում են մեր զինված ուժերի, ուրեմն, վրա։ Այս պարագայում ի՞նչն է ֆիքսվել, սակայն, որը ես շատ ցավով եմ ֆիքսում, որ առաջի կրակոցը մեր կողմից եղել։ Իսկ այստեղ նաև չի քննարկվում, թե ինչի արդյունքում է այդ առաջի կրակոցը եղել, հա։ Եկեք ընդունենք մի փաստ։ Ցանկացած զինվորականի, եթե դուք հարցնեք, պարոն Աբրահամյան, դուք ի՞նչ իրավունքներ ունեք, եթե տեսնում եք, որ թշնամին, մուտք գործելով քո սուվերեն տարածք, ամրաշինական աշխատանք է կատարում, հա, կամ կրակոց է լինում զգուշացնող, նույնիսկ իրավունք ունի, հա, չեզոկացնել, հա, օբյեկտը, տվյալ դեպքում կրակոց է եղել, հա, որը բնականաբար անհամարժեք, արդյունքում տեսանք 4 զոհներ եւ վիրավորներ։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է, որ սադրանք էր կիրառվում, այսինքն բանեցվեց մի մեխանիզմ, որի արդյունքում հայկական կողմը ընդունեց, որ այո, առաջի կրակոցը մեր կողմից է եղել, բայց անհամարժեք եղել, որի մասին նաև Բորելը պետք է խոսեր, ասեր, իրոք, ուրեմն, ընդունում ենք, որ դա այդպես է, բայց իրոք ընդունենք նաև, որ դա անհամարժեք էր։ Ես ցավով եմ սա ֆիքսում, որովհետև դա մեր կողմից սխալ ներկայացված աշխատանքի արդյունք էր։ Ինչ պետք է արվեր, պետք է հստակ նախ ֆիքսենք, որ ու ամենուրեք պետք է բարձրագույն, նույնիսկ հարդարություններով հստակ ասենք, որ մեր զինված ուժերը կատարում են իրենց վրա դրված պարտականությունները պատշաճ կերպով ու թող հանգարց պատճառաբանություն չբերեն, թե դա կանոնավոր զինվորականներ չէին, այլ պահեստազորից էին կամ այս երկրապահական եւ այլն։ Բոլորը, ես ձեզ վստահեցնում եմ, պարոն Աբրամյան, բոլորը խստիվ, հստակ գրաֆիկով եւ աշխատանքով գիտեն իրենց անելիկը, իրենց ծառայական պարտականությունները եւ տարբեր իրավիճակներում իրենց գործելու, ուրեմն, թույլտվության սահմանը։ Այստեղ խնդիրը դա է եղել, իսկ եթե ավելի գլոբալ նայենք, տեսեք, խնդիրը դրված է այսպես. Արցախը մարսելուց հետո հաջորդիվ Զանգեզուրն է։ Ինչու են տեղի ունենում այդ հատվածում ռազմական գործողությունները եւ ավելի ակտիվ կարող են լինել, հատկապես Նռնաձոր, Սրաշեն այդ հատվածում, որովհետեւ գերնպատակը Զանգեզուրով վերջի վերջո միջանցք բացելն է եւ նրանք բնականաբար առ այսօր դեռևս կիրառում են փապուկ ուժի, այսպես ասած, հանգամանքը, որբիսի հայկական կողմը հղում տալով նոյեմբերի 9-րդ կետին, այդուհանդերձ ինքնակամ գնա դրան, որ տրանսպորտային միջոց տրամադրի արևմտյան Ադրբեջանի եւ Նախիջևանի միջեւ, հա, որպես հանգույց
Իհարկե մենք գիտենք ինչ պայմաններով եւ ռուսական կողմը այս պարագայում նաեւ իր մասով ասում է որ ես այդ անվտանգությունը կապահովեմ, հա, երթևեկի անվտանգությունն է եւս կապահովեմ եւ այլն։ Ուստի այստեղ թույլ տվեք ասել, որ ինչ որ տեղ նաեւ ուրիշի ձեռքով ինչ որ հարցեր են փորձում։ Սագանակները փորձում։ Այո, այո, այստեղ պարզից էլ պարզ եւ դա փաստ է, որևէ մեկի համար նորություն չի, որ մեկը Ռուսաստանի Դաշնության համար դա կարևորագույն, նույնիսկ կենսական կարևորության համար նշանակություն ունեցող, ուրեմն, այսպես ասած, ծրագրերից մեկն է, որը ուզում են իրականացնել։ Խոսքը վերաբերում է Զանգեզուրի միջանցքին, նույնիսկ շատ դեպքերում, եթե դուք ուշադիր եք եղել, Բաքվում Ռուսաստանի դեսպան Եվդակիմովը շատ անկեղծ եւ բացասական նշեց, ոչ միայն ասաց, որ հակամարտություն չի եղել, էթնիկ զտում չի եղել, ինչպես նաեւ ասաց, որ նույնը ասաց ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, ասացին, որ որևէ փաստաթուղթ չկա մակի, որ այնտեղ էթնիկ զտում եղել, եւ Բաքվում Ռուսաստանի դեսպանը նշեց, որ հակահաբեկչական գործողությամբ մաքրել են տարածքը։ Եվ ավելին ասեմ, դա ի՞նչ է նշանակում։ Ավելին ասեմ, խիստ պրո ադրբեջանական դիրքորոշումով նաև հանդես եկան, որ նրանք չեն ակցնում իրենց բոլոր հակահայտարարությունը։ Նայեք, հայտարարության մեջ շատ կա, ես ուզում եմ ձեր ուշադրություն հրավիրել, հա, Եվդակիմովի հայտարարության մեջ երկու կարևոր ֆրագմենտ կար։ Նա ասաց, որ Բաքվի համար առաջնահերթության աստիճան կարևոր է Զանգեզուրի միջանցքի այդ տրանսպորտային կորիդոր նման արդայությամբ հանդես եկավ, եւ ի հավելումն ասաց հետեւյալը, ասաց Ռուսաստանի Դաշնության համար դա եւս խիստ կարեւոր է, անգամ Ռուսաստանի Դաշնությունը կարող է իր վրա վերցնել այդ ամբողջ ֆինանսական բեռը, ճանապարհաշինական եւ տրանսպորտային հանգույցը ապահովել, այսինքն երկաթգծի նույնիսկ կառուցումը սեմ ժամկետներում եւ նաեւ վերահսկել այդ ամեն ինչ, այսինքն այսպես գրավիչ ինչ որ տեղ հայտարարությամբ եւ այլն։ Ես նույնիսկ հոդվածով հանդես եկա, ասացի բավականին պրոադրբեջանական հստակ դիրքորոշումով հանդես եկավ, իսկ ուր է Կոպիրկինը, ինչու մենք չենք լսում Կոպիրկինին, որինա Կոպիրկինը այստեղ հայտարարություն տարածեց ասելով, պարոն Կարապետյան, որ իրենց համար Կովկասը կարևոր նշանակություն ունի, իրենք չեն պատրաստվում Կովկասից հեռանան եւ շարունակելու են Կովկասը բարփոխներ, բայց նույն Ռուսաստանի Դաշնությունը շատ ուշի ուշով հետևում էր Արցախի հայաթափմանը, Արցախի էթնիկ զտմանը, եւ հիմա էլ ասում են, որ այնտեղ խաղապահները պատրաստ են Արցախ հայերի վերադարձը պատշաճ իրականացնել։ Զավեշտի ժանրից միանշանակ համակարծիք եմ, ավելին ասեմ, ես միշտ նման հարցադրումներին կամ այսպես վեհանձն հայտարարություններին ես տալիս եմ մեկ պատասխան. Հարգելիներս, եկեք մի հատ հասկանանք, մինչև 9-րդ կետը 8 կետ կար, այդ որ կետերն են արված, որ խոսենք 9-րդ կետից։ Խնդիր չկա 9-րդ կետը, կարևորագույն կետը, ինչպես բոլոր մինչ 9-րդ կետի 8 կետերը, հա, նույն հաջողությամբ ես առիթ ունենայի այն ձեռվեր հնարավորություն, ես ուղիղ հարցադրումով կմոտենայի, կասեի, որ լավ է դեպքում հայերիս համար էլ խիստ կարևոր է Լաչինի միջանցքը, որը միակ իրավական ռեժիմ ունեցող, հա, կարգավիճակով ամբողջ աշխարհի կողմից ճանաչված, հա, որ ինքը կորիդոր ռեժիմով պետք է ապահովեր Արցախ-Հայաստան կապը տրանսպորտային։ Մենք էլ ուզում ենք, որ արցախահայերը հանգիստ կարողանան անվտանգ երթևեկով հասնեն իրենց բնակավայրերը, հա, արցախյան քաղաքներ եւ գյուղեր։ Այսինքն, եթե Բաքվի համար ըստ Եվդակիմովի կարևորագույն խնդիրն է ու առօրյական հարցն է դարել Նախիջևան հասնելը, մեր համար էլ կենսական կարևորության հարց է հասնել Ստեփանակերտը։ Նրանք ասում են, որ Արցախ չկա, Արցախի հարցը լուծված է, ասում են, ինչ որ Ալիևն է ասում։ Ուրեմն Արցախի հարցը, քանի արցախահայերի էթնիկ զտում է եղել, այդքան թվականակով մարդիկ լքել են իրենց պատմական հայրենիքը եւ այսօր դեգերում են, չի կարող Արցախի հարցը փակված լինի։ Ընդհակառակը նոր հարթության մեջ է մտել Արցախի հարցը, նոր խնդիրներով հանդես։ Եվ ես էլի առիթ ընձեռվելով կասեմ հետևյալը. Արցախի հարցը, պարոն Աբրամյան, չի կարող նման սցենարով լուծվել միակողմանի ըստ Ալիևյան ռեժիմի, հա։ Արցախի հարցը ռազմական լուծումով, տվյալ դեպքում ինչքան էլ որ մենք տեսանք, դա հարցի լուծում չէր։ Նա էլ չի կարող մարսել։ Ես ձեզ վստահեցնում եմ, Արցախը Ալիևը չի մարսել, նա խնդիր ունի։ Շատ լավ,
Պարոն Կարապետյան, շաբաթվա ընթացքում նաև կարևոր հայտարարություն հնչեց մեր ռազմավարական գործընկերոջ մի կառույցից, որտեղ մենք կանք, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության Միացյալ Շտաբի պետ գեներալ գնդապետ Անդրեյ Սերդյուկովը նշեց, որ հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը պայթուն անվտանգ է, լարված է, եւ այսպես շարունակ։ Ինչ մեսիջեր դա իր մեջ պարունակում։ Նրանք տեսնում են, նրանք այն ժամանակ էլ գիտեին, հապկը ոչինչ չէր անում։ Ինչու հիմա նման հայտարարություն է, գիտեք որ դեպքն է, երբ որ ասում է ժամանակին մեզ պատեսակ արևմուտքը ձեզ չօգնեց կամ այ եվրոպական դիտորդները չեն կարող պատշաճ կերպով հա իրենց աշխատանքները կատարեն իրենց վրա դրված պարտականությունները եւ միակ ռազմաքաղաքական դաշինքը որը կենսական կարևորություն ունի դա հապն է հետեւաբար եւ այլն եւ այլն մենք գիտենք հա իսկ ես ուրիշ ձեզ հարցադրում կտայ պարոն Աբրամյան իսկ ինչքանով վստահ լինեինք որ այդ ժամանակահատվածում դիմեինք ու էլի ինչ որ հա տեխնիկածին արեստածին ինչ որ խոչընդոտչասեն այս կետով այն կետով եւ այլն մենք ունենք հստակ մի հատ դիրքորոշում առ այսօր որը ի դեպ մինչեւ հիմա չի լուծվել ուշադրություն դարձրեք խնդիրը ինչու՞ն է հապքն էր չէ որ ասում էր դերևս հստակեցված չեն հայ-ադրբեջանական սահմանը դա պայմանական սահմանա իսկ ինչ է փոխվել հիմա իսկ երբ որ հիմա դիմենք ներողություն հապկի ուժերը որ կան որտեղ են կանգնելու ներողություն որ հատվածում եթե նրանք ընդդում են որ խաղաղության պայմանագիր լինելու է եւ դելիմիտացիա դեմարկացիա պետք արվի ներողություն մինչեւ հիմա չի հաստատվել որ քարտեզներով պետք է լինի ալմատայի հրճագագրով նախատեսված վերջի քարտեզները չեն հաստատել ադրբեջանական կողմը երբ որ մենք նախ հապկի համար որն է հայաստանի հանրապետության սուվերեն տարածքները իր սահմաններով հանդերձ եթե հստակեցված չի հապկը գալիս է կոնկրետ որտեղ կանգնի ըստ նախասիրության թե քմ հաջույքի այստեղ պետք է հասկանանք մի բան եթե մենք հստակ Իհարկե ես բնավ սա չի նշանակում պարոն Աբրամյան որ մենք հապկի այդ աշխատանքները չպետք է սահմանափակվենք կամ նեղացկոտի դիրքերից հա ես բնավ այդ կարծիքին չեմ պետք է վերբեռնել ուղղակի հստակեցնել իրենց գործառույթները իրենց պարտականությունները մեր արտաքին քաղաքականության ռազմաքաղաքական հա վերնախավի անելիքը այսօր հապկի հետ ճշգրտումներ անելն է վերջնականապես որ այսօր մենք չլսենք թե հապկը այ կարող էր գալ փրկիչի կարգավիճակով այս ռոպեին կանգներ այս միջադեպներն ու ինցիդենտները չէր տեղի ունենա շատ բան կարող ենք ասել ես մի բան գիտեմ այստեղ նաև որ գիտեք ցավալի բայց փաստ է ես դերևս այն ժամանակ երբ որ եվրոդիդորդներն էին հա այստեղ մշտադիտարկում անում նույն կտրվածքով ասի քանի որ նրանք օշտված չեն ռազմական գործողություններին միջամտելով եւ կանխարգելիչ են նրանք ընդամենը օպերատիվ կերպով դրյալներ են դեպքերը փոխանցում են իրենց մայրաքաղաքներ հետեւաբար այստեղ որևից է կեր մենք լավագույն դեպքում կարող ենք տեսնել որ նրանք ըստ արժանավույն ֆիքսում են դեպքերը, տեղեկացնում են, որ հայկական կողմը ագրեսոր չի, հայկական կողմը որևիցե ծավալը պաշտական նկարտում չունի, հետևաբար ագրեսոր։ Բայց դա քիչ է։ Բայց դա քիչ է, եւ քիչ է նաեւ նրանով, որ այ գործիք տվեցին ձերքերին հապկի դեմս։ Որ ասեմ, բա ուր էին ձեր այդ եվրոպական մշտադիտարկողները, որ ներքին հանդում նման դեպք տեղի ունեցավ։ Հետո մենք պետք է ասենք գիտեք թվականագը քիչ է ամբողջ այդքան երկայնքով 1 ամբողջ սահմանի, հա? Բագրատանշենից մինչև Նռնաձոր մենք չենք կարող 100 թե 300 ուրեմն մշտադիտարկողի այնպես ապահովենք, որ ամեն ինչը ֆիքսվեր։ Շատ լավ, պարոն Կարապետյան, քանի որ արդեն մոտենում ենք դրամաբանական ավարտին հարցազրույցի եւ վերջին հարցը ու ամփոփենք նաեւ կցանկանայի որպես պրոֆեսիոնալ դիտարկում կատարեք որպես միջազգայնագետի։ Մյունխենյան գագաթնաժողովին եմ ուզում անդրադառնամ, հաստատիորեն 3 մեկնարկեց, որտեղ պետք է քննարկվեն գլոբալ խնդիրներ, միջազգային գերխաղացողները այնտեղ են, բայց այնտեղ կարծես առաջնային պլանը եկել իհարկե ցավալի դեպք է դա, բայց Նավալնիի մահվան, հա, դեպքն է ավելի կարևորություն ստացել, քան նույն սիրական պատերազմը, նույն Գազայի հատվածում տեղի ունեցող Պաղեստին-Իսրայել վիճակը, նույն ռուս-ուկրաինական հարաբերությունները, հայ-ադրբեջանական պայթունավտանգ իրադարձությունները։ Միջազգային հանրությունը որտեղ է նայում։ Միջազգային ուժը իրավունքը ինչպես է գործում։ Պարոն Աբրամյան, եկեք ողորմի տանք Նավալնիին ու անցնենք ավելի կարևոր հարցադրմանը ձեր, հա։ Մյունխենյան համաժողով ասվածը նախ ժողովուրդը շատ դեպքերում չի հասկանում դա ինչա կամ չգիտի հասկանալի բայց որտեվ դա մասնագիտական պահ է տեսեք Մյունխենյան համաժողովը դա արտաքին քաղաքականության կոնֆլիկտների լուծման հարթակ է ամենամեծ հարթակը կարելի ասել ավելին ասեմ 63 թվականին ստեղծվել է Գերմանիայի Մյունխեն քաղաքում առ այսօր ամեն տարվա ռեժիմով նու շուրջ 70 եւ ավելի պետություններից 350 բարձրաստիճան այրեր հավաքվում են խնդիրներ լուծելու, այսպես ասած, բանավիճելու եւ այլն եւ այլն, բայց որբես այդպիսին
առանց թերագնահատելու իհարկե համաժողովի աշխատանքները, որտեղ ամեն դեպքում քննարկում են սուր հարցերը, բայց հարցերի լուծումը, որպես այդպիսին, ես չեմ տեսել, որ Մյունխենյան համաժողովի արդյունքում լուծվեն այնպիսի գեոպոլիտիկ հարցեր, որ յուրաքանչյուրը գնա իր երկիր ու ասի, որ այս հարցը լուծված է։ Հիմա ինչ կտա մեզ։ Այո, մասնակցությունը ապահովել ենք, վարչապետը այնտեղ է, փորձում է, չգիտեմ, գուցե եւ մեր արդակին խնդիրների լուծման որոշ բանալիներ գտնել այնտեղ, փորձում է իրավիճակ բացատրել, ես ընդունում եմ դա, որովհետեւ արտգործ նախարարն էլ է հետը, բայց որպես այդպեսին ես չեմ կարծում, որ մենք Մյունխենից կվերադառնանք այսպես անվտանգության երաշխիքներով եւ այլն եւ այլն։ Ես չեմ կարծում։ Ես չեմ կարծում, որ առհասարակ այդ հարտակը կարող է ծառայել, մանավանդ տեսեք ինչպես է լոզունգը, հա, անվտանգության հարցերով երկխոսության քննարկում, դա է նրանց լոզունգը այդ բանի, բայց եթե այնպիսի կոնֆլիկտային երկրներ են այնտեղ հրավիրված, որոնք որ առ այսօր գործնականում լուծումներ չեն ապահովել իրենց երկրների համար, ես չեմ կարծում, որ հենց հիմա կարող է լուծվում, ինչ-որ լուծումով գանք Հայաստան։ Համենայն դեպս մասնակցությունը ապահովել ենք, ոչ ավելին։ Եվ վերջին հարցը, Ադրբեջանը կգնա էսկալացիայի մոտապակայում։ Ես միշտ ասել եմ, որ ընդհուպ մինչև լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը քթներից տակ է։ Պետք է պատրաստվել։ Միանշանակ պետք է պատրաստվել, որովհետև որքան էլ Ադրբեջանի Հանրապետության նախագահը հայտարարի, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը նա չի հավակնում, բայց նա չի ճանաչում Հայաստանի Հանրապետության սահմանը, այսինքն չի ասել, որ Հայաստանի Հանրապետության սահմանները, հա։ Երևակայական ես էլ կարող եմ ասել, ես ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջ սահմաններով։ Նա այդ այն որ ասում է լյուֆտը թողել է, ասում է ես ճանաչում եմ, ես հավակնություն չունեմ։ Բայց ընդամենը ներքին լսարանին, երբ որ հանդիպումներ են ունենում, խոսում է Երևան, Գոյչա, չգիտեմ ինչ, Դավալու եւ այլն, ես վստահաբար եմ ասում։ Մանավանդ Արցախից հետո նա, քանի որ այսպես ցայտնոդի նաև մեջ է, նաև ոգևորվածության մեջ եւ այլն, բնականաբար նրա գեր նպատակը այսօր պատմության մեջ մտնելն է, որպես այն լիդեր, որը կարողացել է այսպես կոչված արևմտյան Ադրբեջան եւ այլն։ Իդեպ շատ կարեւոր հարց տվեցիք, ես հոդվածով նաև հանդես եմ եկել, որ արեստացին պետությունը այսօր աշխարհին հրամցնում է, իհարկե զավեշտի ժանրից եմ ասում, որ հրամցնում է Զապտնի Ադրբեջան, Վաստոչնի Ադրբեջան, Սևերնի, իդեպ հա, այն ռուսը մի հատ լավ ունի, ասում է Կիշկա տանկա, որ հիմա Ռուսաստանին էլ, հա, որպես այսպես Պրիդիավկա ներգայացնի, ասի Մախաչկալան ու Դերբենտն էլ ա մերը, հետևաբար ես գուցե կարծում եմ, որ ավելի ճիշտ ես կարծում եմ, որ Արևմտյան Ադրբեջանը, եթե հանգարց նրան ստացվի Մարսել, հաջորդիկ դա էլն է, ոնց որ հարավային Ադրբեջանով ասում են Խոյն ու Սալմաստը, Թավրիզը մերն ա եւ այլն եւ այլն, այսինքն հարևաններից այսպես ուտոպիկ երազանք։ Ալիևին թողնենք իր երազանքների դիպքը։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, մեր հավերն ընդունելու համար եւս մեկ անգամ շնորհակալություն։Շարունակում ենք թողարկումը։ Հակակոռուպցիոն կոմիտեում հարուցված քրեական վարույթի շրջանակներում դատա բժշկական գիտագործնական կենտրոնի տնօրեն Մհեր Բիշարյանին փետրվարի 16-ին մեղադրանք է ներկայացվել, նա ձերբակալվել է։ Ըստ որոշ լրատվամիջոցների քրեական վարույթը, որի շրջանակներում ձերբակալվել է Բիշարյանը, նախաձեռնվել է դեռևս նախորդ տարի եւ վերաբերում է գնումների գործընթացում թույլ տված ենթադրյալ չարաշահումներին։ Անցնող շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Հակակոռուպցիոն դատարանի որոշմամբ էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանի նկատմամբ դատարանը որպես խափանման միջոց ընտրել է տնային կալանք 2 ամիս ժամկետով։ Այդ ժամանակահատվածում մեղադրյալին կարգելվի իր փաստացի բնակության վայրում հյուրընկալել եւ շփում ունենալ այլ անձանց հետ։ Կարգելվեն հեռախոսային խոսակցությունները բացառությամբ շտապօգնության, իրավապահ մարմինների եւ վարտակարգ իրավիճակներում փրկարար ծառայության կանչերը։ Կարգելվեն էլեկտրոնային նամակագրությունները հաղորդագրության այլ ձևերից
Ծրագրից օգտվելը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Վահան Քերոբյանն Էկոնոմիկայի նախարարության սկանդալային գործով որպես նոր մեղադրյալ էր ներգրավվել։ Նա հարցաքննվել է Սիներջիի գործի շրջանակներում, ինչից հետո նրան մեղադրանք է առաջադրվել Էկոնոմիկայի նախարարության կարիքների համար ծառայության ձեռքբերման մրցույթի ընթացքում առերևույթ չարաշահումների մասով։ Վայոց ձորի մարզային քնչական վարչությունում քննվող քրեական վարույթով բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ իրացնելու նպատակով խոշոր չափով կեղծ արժույթներ ձեռք բերելու, պահելու և տեղափոխելու սխեմատիկ հանցագործության դեպ։ Քրեական վարույթի նախաքննությամբ պարզվել է, որ Երևանի բնակիչը իրացնելու նպատակով համակարգացու ձեռք է բերել և պահել խոշոր չափերով 300 հատ 100 ԱՄՆ դոլար անվանական արժեքով թղթադրամի նման և իրականից ակնհայտորեն չտարբերվող թղթադրամներ։ Գործով կասկածվող 4 անձից 3-ի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանք, իսկ 1-ի նկատմամբ տնային կալանք։ Աշտարակի քրեական հետախույզները ստացել էին հավաստի տեղեկատվություն, որ Արմավիրի մարզի բնակիչ երիտասարդներ ձեռք են բերում և աշտարակի տարածքում իրացման նպատակով տեղադրում են թմրամիջոցով փաթեթներ։ Նախնական ստուգումներից և ճշգրտումներից հետո Սասունի կոշական ճանապարհին աշտարակի ոստիկանները ձերբակալել են 24 և 27 տարեկան երիտասարդներին և նրանցից մեկի վարած մեքենայով հանդերձ տեղափոխել բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, 2 երիտասարդներն էլ ձերբակալվել են։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Էրեբունի բաժնի քրեական հետախույզները փետրվարի 6-ին օպերատիվ տեղեկատվություններ էին ստացել, որ Սարի թաղի 56-ամյա մի բնակչի տանը ապօրինի զենք զինամթերք է պահվում։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում նշված տանը խուզարկություն է կատարվել։ Հայտնաբերվել են տարբեր տրամաչափի 125 փամփուշտ, AK-S74 տիպի 5.45 մմ տրամաչափի ինքնաձիգ պահեստատուփով, առանց գործարանային համարի երկփողանի հրացան, ազդանշանային ատրճանակ, սվինդանակ, F1 և RGD տիպի նրնակ, TOS տիպի հրացանի 48 փամփուշտ, ինքնաձիգի պահեստատուփ և ինքնաձիգի հարվածային մեխանիզմ, նա ձերբակալվել է, կատարվում է նախաքննություն։ Հրազդան մարզադաշտը 2004 թվականին օտարվել է շուկայական արժեքից շուրջ 200 անգամ ավելի ցածր գնով։ Դատախազը հաշվի առնելով, որ պաշտոնատար անձանց կողմից ներկայացված ոչ արժանահավատ տվյալների հիման վրա կառավարությունը տվյալ ժամանակահատվածում շուրջ 11 միլիարդ 500 միլիոն դրամ շուկայական արժեք ունեցող Հրազդան մարզադաշտը վաճառել է ընդամենը 87 միլիոն 520 հազար դրամով։ Հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել հակակոռուպցիոն կոմիտե։ Անդրադառնանք այլ թեմաների, արդյոք Նավալնիի դինան հետացել է, գաղութից հայտնել են, որ դիակը ուղարկվել է Դիա Հերձարյան, Դիա Հերձարյանից էլ հայտնել են, որ դիակը հանձնվել է քննիչներին, իսկ դատաբժշկական փորձաքննության գրասենյակը հայտարարել է, որ գաղութներից դիակներ չեն ընդունվել։ Ռուսաստանի Դաշնության քրեակատարողական ծառայությունը երեկ հայտնել էր ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի մահվան մասին։ Միջազգային նորությունները դիտեք տեսաշարով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն ասել է, որ Ռուսաստանի բանտարկված ընդդիմադիր լիդեր Ալեքսեյ Նավալնիի մահվան համար պատասխանատու է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Բայդենը հրաժարվել է սպանություն որակել Նավալնիի մահը, նշելով, որ Սպիտակ տունը դեռ հստակ չգիտի, թե ինչ է տեղի ունեցել։ Նա չմանրամասնելով հավելել է, որ դիտարկում է պատասխանքայլերի մի շարք տարբերակներ։ Բայդենի խոսքով ողբերգությունը ստիպում է հիշել, թե ինչ է հիմա վճռվում Ուկրաինայում, և հորդորել է Ամերիկայի ներկայացուցիչների տան անդամներին ընդունել Կիևին 61 միլիարդ դոլար օգնություն տրամադրելու օրինագիծը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենն էլ իր հերթին ասել է, որ Նավալնու մահը ռուսական բանտում ցույց է տալիս, թե ներսում որքան թույլ է Պուտինի ռեժիմը։ Նա շեշտել է, որ Ռուսաստանն է տեղի ունեցածի պատասխանատուն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը անվտանգության ոլորտում երկարաժամկետ պարտավորությունների վերաբերյալ համաձայնագիր են ստորագրել։ Հաստատխտով միայն այս տարի Բեռլինն ավելի քան 7 միլիարդ եվրո կտրամադրի զենք զինամթերք գնելու համար։ Զելենսկու գրասենյակի ղեկավարի տեղակալ Իգոր Ժովկվան տեղեկացրել է, որ համաձայնագրի կնքմանը նախորդել են ինտենսիվ բանակցությունների 4 փուլ, այդ թվում Բեռլինում։ Ուշադրություն է դարձվել նաև պաշտպանական արդյունաբերության ոլորտում գործակցությանը և Ուկրաինայի ռազմարդյունաբերության համալիրների բարձր տեխնոլոգիական զարգացման աջակցությանը, այդ թվում գերմանական ներդրումների հաշվին։ Համաձայնագիրը կնքվել է 10 տարի ժամկետով։
Միջազգային հանրությունն այժմ ավելի վտանգավոր վիճակում է, քան սառը պատերազմի ժամանակ։ Աշխարհի երկրների պառակտումը հասել է առավելագույնին։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Մյունխենի անվտանգային համաժողովում ունեցած ելույթի ժամանակ։ Գուտերեշը մասնավորապես ասել է, որ աշխարհը բախվում է էքզիստենցիալ մարտահրավերների, ընդ որում համաշխարհային հանրությունը գտնվում է վերջին 75 տարվա ամենապառակտված վիճակում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարն ընդգծել է. Այժմ աշխարհը նույնպես կանգնած է միջուկային սպառնալիքի առջև, սակայն դրա հետ մեկտեղ հայտնվել են սպառնալիքների նոր աղբյուրներ։ Գազայի հատվածի վրա իսրայելի հարձակումների հետևանքով հոկտեմբերի 7-ից մինչ այսօր առնվազն 28,663 պաղեստինցի է զոհվել և 68,395-ը վիրավորվել, հայտնում է Ալ-Ջազիրան։ Իսրայելում Համասի հարձակումների հետևանքով զոհվածների թիվը հասել է 1,139-ի։ Մինչ օրս հրադադար հաստատելու բանակցություններում որևէ արդյունք չկա։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կտրուկ դեմ է արտահայտվել պատերազմից հետո պաղեստինցիների ապագայի վերաբերյալ Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտեցումներին, հատկապես Պաղեստինի պետություն ստեղծելու հարցում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ վերջին հեռախոսազրույցից հետո Նեթանյահուն իր X-ի միկրոբլոգում գրել է, որ Իսրայելը չի ընդունի Պաղեստինցիների հետ մշտական կարգավորման միջազգային թելադրանքը, նրա ասելով նման համաձայնության կարելի է հասնել միայն կողմերի միջև ուղիղ բանակցություններով, սակայն արդեն մեկ տասնամյակ 2014 թվականից Իսրայելի և Պաղեստինցիների միջև ուղիղ բանակցություններ չկան։ Սպիտակ տան հաղորդագրության համաձայն Բենյամին Նեթանյահուն ասել է, որ նա չպետք է ռազմական գործողություններ ձեռնարկի Ռաֆահում առանց Պաղեստինցիների խաղաղ բնակիչներին պաշտպանելու արժանահավատ և իրագործելի պլանի։ Նրանք անդրադարձել են նաև պատանդների վերաբերյալ շարունակող բանակցություններին։ Բայդենը խոստացել է շարունակել շուրջօրյա աշխատանքը, օգնելու, որ նրանք ազատ արձակվեն։ Ազատ ոչի ինբիշներ Արսեն Հարությունյանը և Արման Անդրեասյանը տպավորիչ հաղթանակներ տանելով դուրս են եկել Եվրոպայի առաջնության եզրափակիչ։ Ծանրորդ Ռաֆիկ Հարությունյանն էլ երկրորդ տարին անընդմեջ բրոնզե մեդալ է նվաճել աշխարհամասի առաջնությունում։ Հայ մարզիկների հաղթական ելույթները տեսաշարով։ Ազատ ոճի հայ ըմբիշները սկսել են պայքարը Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում մեկնարկած Եվրոպայի առաջնությունում։ Մրցումային առաջին օրը գեղեցիկ հաղթանակների շնորհիվ եզրափակիչ են դուրս եկել 57 կիլոգրամ քաշային Եվրոպայի եռակի չեմպիոն Արսեն Հարությունյանը և 70 կիլոգրամ քաշային Արման Անդրեասյանը։ Հարությունյանը պայքարը սկսել է քառորդ եզրափակիչից, որտեղ 10-0 հաշվով հաղթել է Ուկրաինան ներկայացնող Կամիլ Քերիմովին։ Կիսաեզրափակիչում աշխարհի առաջնության եռակի բրոնզե մեդալակիրը նույն առավել ավելությամբ 1 րոպե 28 վայրկյանում գերազանցել է ադրբեջանցի Իսլամ Բազարգանովին։ Մեր ըմբիշը եզրափակիչում կգոտեմարտի թուրք Մուհամեդ Արավոսի հետ։ Անդրեասյանն աշխարհամասի առաջնությունը պայքարը սկսել է քառորդ եզրափակիչից, որտեղ 6-5 հաշվով հաղթել է Ֆրանսիա ներկայացնող Սեյֆուլա Իտայևին։ Իսկ կիսաեզրափակիչում 8-5 հաշվով տպավորիչ կամային հաղթանակի է հասել Հունգարիան ներկայացնող Իսմայել Մուսուկաևի նկատմամբ։ Հայ ըմբիշը ոսկե մեդալը կվիճարկի վրացի Ակակի Տելիձեի հետ։ Եվրոպայի գործող չեմպիոն 65 կիլոգրամ քաշային Վազգեն Թևանյան նել պարտվել է քառորդ եզրափակիչում և դուրս մնացել պայքարից։ Ռաֆիկ Հարությունյանը երկրորդ տարին անընդմեջ դարձել է ծանրամարտի Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր։ Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում ընթացող աշխարհամասի առաջնությունում Հարությունյանը 81 կիլոգրամ քաշային տղամարդկանց պայքարում գրանցել է երկամարտի 336 կիլոգրամ արդյունք։ Բոկում վարժությունում հայ ծանրորդը նվաճել է փոքր բրոնզե մեդալ, իսկ հրում վարժությունում գրավել է 5-րդ տեղը։ Հարությունյանը բոկում վարժությունում կատարել է 2 հաջող մոտեցում, իսկ հրում վարժությունում 1։ Նախորդ մրցումային օրերի ընթացքում Հայաստանը 2 ոսկե մեդալեր նվաճել երկամարտում։ Եվրոպայի չեմպիոնային դարձել Ալեքսանդրա Գրիգորյանը և Գոր Սահակյանը։ Հայաստանի ներկայացուցիչներից հաջորդը հարթակ դուրս կգա Անդրանիկ Կարապետյանը, որը 89 կիլոգրամ քաշային տղամարդկանց պայքարում ելույթ կունենա փետրվարի 17-ին։ Հայաստանի առաջատար մարմնամարզիկները սկսել են պայքարը Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում մեկնարկած աշխարհի գավաթի խաղարկության առաջին փուլում։ Արթուր Ավետիսյանը և Վահագն Դավթյան նողակների վարժությունում նվաճել են եզրափակիչի ուղեգիր։ Ավետիսյանը որակավորման փուլում 14.533 հազարերորդական միավորով գրավել է առաջին տեղը,
իսկ Դավթյանը նույնքան միավորով հանգրվանել է երկրորդ տեղում։ Օղակների վարժության եզրափակիչը տեղի կունենա փետրվարի 17-ին։ Նժույգ թափեր վարժությունում չեն կարողացել եզրափակիչի ուղեկիր նվաճել Հարություն Մերդինյանն ու Գագիկ Խաչիկյանը։ Հենած հատկում էլ կրկին փայլուն է հանդես եկել օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Արթուր Դավթյանը։ Եվրոպայի առաջնությունների կրկնակի հաղթող և աշխարհի չեմպիոն Արթուր Դավթյանը որակավորման փուլում 15.5000-րդական միավորով գրավել է առաջին տեղը և դուրս եկել եզրափակիչ։ Հենած հատկի եզրափակիչը կանցկացվի փետրվարի 18-ին։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։ Այսքանն էինք առանձնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։